Հայաստանը փորձի առաջ տանել հատկապես վերջին ամիսներին այն թեզը, որ Նիկոլ Փաշինյանի թիմն է վատը, Նիկոլ Փաշինյանը լավն է այդ ցայր խարոշի բայերի պլահի, դա ևս հերթական մեծ սուտն է, որովհետև թիմը իհարկե վատն է, բայց ամենավատը թիմի մեջ այդ թիմի ղեկավարը, որը ամբողջովին իր գոյության պարտական է այդ մարդուս, ու ինչպես հեղաշրջումը հնարավոր եղավ, որովհետև կար մենակ մեկ կոնսենսուս հանրության, քաղաքական ուժերի միավորների մեջ, որ արտահայտվում էր հենց հեղաշրջման կարգախոսով, հա Մերժիր Սերժին, այսինքն ատելություն էր պերսոնիֆիկացված, հիմա էլ այս ամբողջ իշխանությունը հիմնված է նույնքան եւ նույնիսկ երևի ավելի իրացիոնալ պոզիտիվ ընկալման շուրջ, ելի ուղված մեկ մարդու նկատմամբ։ Այսքանը, հիմա Սամսոնյանը նաև կպատմի, թե մենք ինչ ենք պլանավորում անել առաջիկա օրերի ու շաբաթների ընթացքում, մենք մի հետաքրքիր նախաձեռնություն ենք պլանավորել, որպեսզի ավելի լայն շերտերի մասնակից դարձնենք հենց այդ քննադատական մտածողությանը ու ստեղծագործական ազատություն տանք մեր շարքային քաղաքացիներին։ Շնորհակալություն, ուրեմն միկրոֆոնը ձեռքը դնեք կամ Ուրեմն, ընդհանրապես այս վերջերս հայկական Facebook-յան դիտում բավականին լայն տարածում է գտել ստեղծագործելը, և քանի որ մեր նոր իշխանությունների գործելաոճի առանցքը սուտն է, կեղծիքը եւ մանիպուլյացիան, ինչից ի դեպ իրենք ամենաշատն են բողոքում, մենք որոշեցինք, որ հայտարարել մրցույթ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում, եւ նաեւ դրամահավաք, դրամահավաքը նոր ենք մենք բարձրացնում, ինչ այս տեղի ունեցել դրամահավաքը ինչ որ մասով արդեն համակիների կողմից օգտ հաջացություն, եւ հայտարարել մրցույթ, ըստ որի ուրեմն հայտարարել մրցույթ հասարակության շրջանում այն քաղաքացիներին, որոնք կարող են արվեստի միջոցով Նիկոլ Փաշինյանի հայտարարած ամենասուտ նախադասությունը, խոստումը, թեզիսը ներկայացնել արվեստի միջոցով։ Մրցանակային ֆոնդը այս պահի դրությամբ արդեն իսկ կարող է լինել 1000 ԱՄՆ դոլարի համաժեք Հայաստանի Հանրապետության դրամ, այսինքն այս պահից այդքան է լինելու։ Հաղթողը ստանալու է կամ հաղթողները ստանալու են 1000 ԱՄՆ դոլարի համաժեք Հայաստանի Հանրապետության դրամ, մրցույթը հանձնացվելու է Facebook-ում, online դիտում, ըստ էության anti-fake-ի կայքով և page-ով իրականացվի, քանի որ սպիտակ պայքարի այս պահին նորաստեղծ գործածերից մեկ anti-fake-ն է, ովա մրցույթի իմաստը հետևյալն է լինելու, արվեստի միջոցով Նիկոլ Փաշինյանի ամենածայրահեղ սուտը, տեսել եք, հիշում եք, թե հայտնի եկյալը, ով կարող է ով կասի այնպիսի սուտ, որ ես ասեմ չեմ հավատում, թագավորությանս կեսը կտամ այդ մարդու։ Հիմա մենք դրա ավելի դրական, հա, պոզիտիվ տարբերակն ենք ստեղծել, և մինչև ամսի 26-ը մենք այդ հայտերը կընդունենք, կհրապարակենք, որ քաղաքացիները կտեսնեն, իրենք գնա ատեն Facebook-ում այդ արվեստի միջոցով սրտի ներկայացումը, ավելի մանրամասն այդ դրա մասին մի քանի օրից կասենք, թե ինչպես է լինելու մրցույթը, ինչ նոմինացիաներով, բայց այսօր փաստացի ունենք մենք իրավիճակ, որ ամսի 26-ին մենք կատարելու ենք միջոցառում, հրապարակային բաց միջոցառում, որտեղ ևս մամուլի ներկայացուցիչները կլինեն ներկա, որտեղ այդ մասնակիցները ամենաշատ հավանումներ կամ չգիտեմ ինչպես կորոշենք, մենք որոշել ենք, որ չափան մեր որ պետք է լինի Նիկոլը, հա, դրա մասին էլ կհայտարենք, թե ինչպես ամենաշատ հավանումներ կամ Նիկոլներ ստացած մարդիկ կհայտնվեն մրցույթում, կլինի պրոֆեսիոնալ եւ նաեւ ոչ միայն պրոֆեսիոնալ, այսինքն ոչ միայն արվեստագետներից բաղկացած ժյուրի, որոնք կգնահատեն եւ հաղթողներին մենք կպարգևատրենք այս պահի դրությամբ նվազագույն ֆոնդը, ինչպես ոմանք կարող են նաև հնարավոր է աճի 1000 ԱՄՆ դոլար կլինելու։